Starnews-ն արդեն պատմել է, որ երկրի ջանրը նոգոստոսի 8-ին պատրաստվում է Ղարաբաղում համերգ ունենալ։ Բայց այս փաստը կարծես թե դուր չի եկել Արցախյան վերջին պատերազմում անհայտ կորած զինվորներից մեկի հորը։ Եվ վերջինս պատրել է Անդրեի համերգային պաստառը։ Տեսանյութը տարածվել է համացանցում, որինի պատասխան երգիչը լայվ է մտել Ինստագրամում և խոսել ստեղծված իրավիճակի մասին, բացահայտելով մի քանի մանրամասը։ Starnews-ը լայվի հետաքրքիր դրվագները ներկայացնում է համառոտ։ Սիրելիներ, բարի երեկո, այսօր ամբողջ օրը ես Արցախի բնության գրկում էի, նկարանում էի տեսալովակ, Արցախ ցավը տանում տեսալովակն էի նկարում, հենց Արցախի այն մնացած 25% ամենագեղեցիկ և սիրուն վայրերում, և ճիշտ ասած որևէ կապի միջոց չեմ ունեցել, և երբ որ իջա քաղաք Ստեփանակերտ, զանգեցին ծանոթներ, խոսացին, ինչ-որ լինելու է այդ համերգը, չի լինել։ Երեկել եմ ասել, որ դա համերգ չի։ Արցախի կողքին էի, ամեն ձև, Հայաստանին է պետք օգնություն, ես Հայաստանի կողքին եմ։ Եվ միշտ իմ ազգի, իմ ժողովրդի դիտարկվում է որպես ինչ-որ խախտում։ Ես եկել եմ սկո երգեր երգեմ, որպեսզի վերջապես սկանք։ Եթե այդ կազմակերպիչները, ովքեր որ ճղում են իմ պաստառները կամ կազմակերպում են ինչ-որ ստատուսներ են գրում, խնդրում եմ ձեզ, իջեք բազարի թաղ, այնտեղ ինչ-որ դիսկոտեկա կա, որ ամեն օր գմգմփոց է, գնացեք այդ երիտասարդների հետ, հանդիպեք, ասեք, կներեք, ի՞նչ է կատարվում։ Կյանքը շարունակվում է, այո, բայց նույն ձև չի շարունակվում։ Կյանքը շարունակվում է առանց 10,000 և ավել երիտասարդներ, առանց Շուշի, առանց Արցախի 75%-ի, առանց Գեղարքունիքի որևէ մասերի, որ այսօր անկլավ են կոչում, հա։ Զբաղվեք ձեր գործով, ի՞նչ գործ ունեք ինձ հետ, ի՞նչ գործ ունեք։ Եկել եք, չեք եկել են, որ ասում եմ, մսերս եք ծամում, քանի կար 18 թվականին արդեն սաղ պաստառներից վրա խաչեր էր այսպես կարմիր, բայց այդ ժամանակ անգամ չեք կարողանում խոչընդոտել իմ համերգներին, որովհետև ես համերգներ տալիս էի լեփ-լեցուն դահլիճներում։ Արցախի համերգը անվճար է, հրապարակում է, մարդիկ գալու են ռեքվիեմներ լսեն, որոնք որ նվիրված են ազատամարտիկներին, որդակորույս ծնողներին, Արցախին, հայրենիքին։ Անգամ ես այդ օրը չեմ երգելու սիրո երգեր, այդ օրը չի լինելու իմ սերը քեզի նման երգեր, ինչ, այսինքն ռիթմիկ երգեր, ռիթմիկ երգեր ես ինքս չեմ կարողանում երգել։ Ուզում եմ ձեզ ասել, որ ես ունենում եմ շատ պատվերներ փակ միջոցառումների, որտեղ որ ես հրաժարվում եմ երգել, որտեղ իմ սիրտը իմ հոգին չի երգում, չի երգում, ես չեմ կարողանում երգել։ Միակ երգը, որ ես կարողացել եմ երգել Տավուշի պատերազմից հետո, դա եղել է ցավը տանիմ Արցախ և Կոմիտասի տեր ողորմիա։ Իսկ ինչի՞ չէիք խոսում այն ժամանակ, երբ որ Լոս Անջելոսում Արցախի դրոշով ես կատարում եմ Արցախի հիմնը արգելված փողոցում Թուրքիայի կամ Ադրբեջանի դեսպանության առջև, թե այդ ժամանակ պետք էր։ Իսկ այսօր ես եկել եմ այստեղ, իմ առջև փակում եք դռներ, ես ձեր թշնամին եմ, ժողովուրդ, այսինքն այս համերգը լինի չլինի, մեր երիտասարդները վերադառնալու են տուն, հա, ի՞նչն է, սա համեր չի, ես ի սկզբանե եմ ասել, ես եկել եմ, որ ոգի տամ, որովհետև ես գիտեմ ինչ ա պատերազմը, ես ապրել եմ պատերազմի մեջ, ես ունեցել եմ, իմ ընտանիքում ունեցել ենք կորուստներ, և առաջին պատերազմի ժամանակ, և երկրորդ պատերազմի ժամանակ, անհայտ կորածներ, ում մինչև այսօր սպասում ենք, ինձ խորհուրդ եք տալիս, որ մինչև չէ, ես ուզում եմ, ես երազում եմ, որ բոլորը վերադառնան իրենց տուն, բոլորը, որպես արցախցի հայ դու դեմ ես, ինչին ես դեմ, որ ես կատարեմ ռեքվիեմ նվիրված մեր զոհված զինվորներին, թե դեմ ես, որ ես երգեմ Արցախի հիմնը, որ այսօր մեր պետությունը չեն ուզում ճանաչել, ինչին ես դու դեմ, դու դեմ պիտի լինես դավաճաններին, դավաճաններին պետք է դեմ լինեք, այն մարդկանց, ովքեր որ մեղավոր են այս ամեն ինչի մեջ,
իմ դեմքը մի պատրեք պաստարը, գնացեք իրանց դեմքները պատրեք, էլ ինչ ասեմ, համերգ չի, չեք հասկանում, եթե չեք հասկանում, ես որևէ բան չունեմ որևէ մեկին բացատրելու, ես այդ օրը կգամ, հրապարակում ներողություն կխնդրեմ ձեզանից, որ ես ուղակի ուզել եմ ոնց, երբ որ ես օրինակ զոհված ազատամարտիկների պուրակում էի 2 օր առաջ լայվ եմ արել, որպեսզի դուք տեսնեք քանի հազար հոգի են զոհվել Արցախում, միայն Արցախում բնակվող, միայն մեր մուտքում 11 հոգի է զոհվել։ Այդ ընթացքում երիտասարդներ, որոնք որ հոգած այդ ռաբիզ երաժշտությունը թուրքական, հա, հայալեզու ֆրֆրում են քաղաքում, այ դրան դեմ եղեք։ Ես երբևիցե թույլ չեմ տա սխալ, որևէ սխալ։ Այսինքն, այնքան դաստիրակություն ունեմ թե իմ գործի մեջ եւ թե առհասարակ, որ ես գիտեմ որն է կարմիր գիծը։ Ես կարմիր գծեր երբեք չեմ անցել։ Երբեք։ Ես ուզում եմ իսկապես ներողություն խնդրել այն ծնողներից, ում որ ուղակի սադրել են, ասելով որ ես եկել եմ համերգ տալ, երևի ասել են պետք է սոնելելներ կամ յարխուշտաներ երգի, ոչ։ Ոչ, ժողովուրդ ջան։ Այդ երգերը նվիրված են մեր հերոսներին, ձեզ, մեր Արցախին, մեր հերոս Արցախին։ Եվ չեմ պատրաստվում լռել, հա։ Թուրքը այնտեղից է լռեցնում ինձ, հայը այստեղ կենտրոնից է լռեցնելու ինձ, դե թող գան հանեն բեմից, չգիտեմ։ Ես չեմ պատրաստվում։ Ես այս օրերին խոսացել եմ բոլոր Արցախի, այդպես կառավարության անդամների հետ։ Մեկը մի բան է ասում, մյուսը մի բան է ասում, մեկը մի բան է ասում, մյուսը մի բան է ասում։ Իմ ցանկությունը դա է եղել, գալ եւ ուղակի փորձել բարձրացնել ոգին, որ կյանքը դժվար է, ահավոր դժվար է, որովհետեւ մեզ դարձրել են շպրոտ, սեղմած, այս կողմը թշնամի է, այն կողմը թշնամի է, ամենուրեք թշնամի է, եւ դժվար է, բայց մենք պիտի ապրենք, որովհետեւ մենք ապրելով թշնամին պարտվում է ամեն վարկյան, մենք իրար սիրելով թշնամին ամեն վարկյան պարտվում է, իսկ մենք պառակտվելով ամեն վարկյան թշնամին ուղակի հաղթանակ է տոնում, այսքան բան։